Մենք զբաղվել ենք մինչ այսօր իրազեկմամբ, ի դարբերություն մնացած ոչի քաղաքապարագից, այսպես ասած, ընդդիմադիր շրջանակների, մենք միայն չենք կարոզել, որ ժողովուրդը ոչ պետք է ասի. Այո, մենք կարոզել ենք, որ այս նոր սահմանադրությունը ինչպիսի վտանգներ բարունակում է իր մեջ, սակայն ավելի շատ շեշտադրումը դրել ենք ոչ թե մասնակցել և ոչ ասել, այլ կասեցնել այս ընթացքը. Եթե կասեցնել, ապա ուստի մոբիլիզացիայի անհրաժեշտություն կա, եթե այդպես է, ապա պետք է օր ժշտվեր, և ինչպես բոլորդ գիտեք, այդ օրը մենք հայտարարել ենք դեկտեմբեր 1-ին, այդ օրը հայտարարելով համազգային հանրահավաք։ Մեր կարոզչության գլխավոր շեշտադրումը ըստ էության եղել է դեկտեմբեր 1-ի իրազեկումը, ժողովրդին իրազեկելու, որ այդ օրը պետք է հավաքվենք ազգովին։ Մենք իրազեկման աշխատանքը աշխարհակրորեն շարժվել ենք Սովետական Հայաստանի վաճառատարածքային բաժանմունքի սկզբունքով, այսինքն Երևանից դուրս 38 շրջաններ, մենք եղել ենք բոլոր շրջաններում, Բայկարը, համաժողովրդային Բայկարը, հաստատ մինչև դեկտեմբեր 6 չի հասցնել։ Ուստի արդից օգտվելով կոչ եմ անում մեր ժողովրդին հնարավորինս ակտիվ մասնակցեն դեկտեմբեր 1-ի ժամը 6-ի հանրահավաքին Ազատության հրապարակում, նկատի ունենան, որ մենք իրենց հրավիրում ենք Ազատության հրապարակ, հրավիրում ենք իրենց փողոց, հստակ նպատակ ունենալով չվերադառնալու տուն, մինչև չձերբազատվենք այս գեղեքո ոչրագործ համակարգից։ Նկատի պիտի ունենան այս անգամանքը և համապատասխան հանդերձանքով ներկա լինեն Ազատության հրապարակում։ Ձմերը մեր դեմը, պատրաստ լինենք, մեր քաղաքացիներից խնդրում ենք նրանք ինչքան պատրաստված ներկա լինեն, և հանդերձանքի իմաստով, և մի քանի օր, մի երկու օր, մեկ օր, երկու օր, երեք օր, սնունդի հետ կապված, չորս սնունդի հետ կապված, եթե կարողանան ինքնապավ լինել, դրանով մեզ օգնած կլինեն կազմակերպական բերը մեր ուսերից մի քիչ բացասացնելու, սակայն այն քաղաքացիները, որ հնարավորություն չեն ունենալու այդ ամբողջին, մենք բարդավորությունը, մեր շտաբը այդ բարդավորությունը վերցնում է իր ուսերին, գետնի վրա կազմակերպական գործը առաջ տանելու։ Միաժամանակ մենք մեր հայրենակիցներին, գլխավորապես մարզերից եկող հայրենակիցներին ասում ենք, որ հնարավորինս փորձելու ենք տրանսպորտի հարցում օժանդակել, որ նրանք այդ օրը հասնեն այստեղ։ Միաժամանակ նրանց, մենք երեք այստեղ մեր մարզային շրջանների ներկայացուցիչների հետ խորհրդակցություն ենք անցկացրել, և ես նրանց հանձնարարություն եմ տվել, ասելով, որ այդ օրը, եթե որևէ խոչընդոտում տեղի ունենա ճանապարհներին, նրանք պետք է անմիջապես կապվեն մեր հետ, գլխավորապես պարոն Ավետիսյանի հետ, և մենք հնարավորինս շուտ պետք է կապվենք իրավաբան մարմինների հետ, Վարուժան Ավետիսյանի միջոցով, բոլորդ նաև դեղյակեք, որ մենք երեք հայտարարությամբ ենք հանդես եկել, և իրավաբան մարմիններին հանդիպման հորդոր են գարել կարգավորելու դեկտեմբեր 1-ից սկսվող ընթացքի անվտանգության, պրոցեսի անվտանգության, մեր ժողովրդի անվտանգության, ինչպես նաև երկրի անվտանգության հետ կապված հարցերի շուրջ քննարկման։ Մինչ այս պահը կարող եմ ասել, որ արձագանք դեղի չի ունեցել, սակայն վստահ եմ, որ արձագանք կլինի։ Ուստի, եթե նրանք համարձակվեն վաղը խոչընդոտելու մեր քաղաքացիների երթևեկությունը, և մեր առաք արձագանքման արդյունքում, եթե անմիջապես չմիջամտեն և չվերացնեն այդ խոչընդոտումը, մենք
գտնենք մեր միջոցներին եւ այդ խոչընդոտումը կշրջանցենք մեր միջոցներով, այսինքն ժողովուրդը ունի իր իրավունքը ազատ դեղաշարժման եւ դեղում կողմնորոշվելով համապատասխան ծուցում ստանալով անցամբ ինձնից այստեղից մեր ժողովուրդը կհասնի Երևան։ Բայց ես կարծում եմ, որ նրանք շատ լավ գիտակցեն, որ պետք չի ավելորդ անհամություններ ստեղծելու, եթե նկատեք վերջի ժամանակներում ոստիկանությունը հնարավորինս փորձում է ինքը իրեն կորեկտ պահել, հուսով ենք, որ նրանք կմնան իրենց գործառույթում, եւ այսինքն եթե չմնան իրենց գործառույթում, բնականաբար ժողովուրդը պիտի ստիպի այդ համակարգին, որ լինի իր գործառույթում։ Ես լավատես եմ եկող օրերի հետ կապված եւ չեմ կարծում, որ երկար օրեր հետևելու մեր պայքարը նպատակին հասնելու, այս դեպքում գարդաժամկետ նպատակը խոսքը վերաբերում է ռեժիմից ցեպազատվելուն, մենք նախապատրաստվում ենք այսօրվանից իսկ ինչ-ինչով փոխարինելու, պիտի լինի անցումային ժամանակաշրջան, անցումային կառավարում, անցումային կառավարություն, այդ նրբությունների հետ կապված վաղվանից մենք սկսենք բակակցերը բացել։ Եվ նաև լավատես եմ մյուս իմաստով, որ եթե մինչ այսօր ամբողջական դերի չի ունեցել ընդդիմադիր ուժերի և գործիչների ամբողջական համախմբում, մեծամասամբ ես կասեի դերի է ունեցել, սակայն վստահ եմ, որ դեկտեմբեր 1-ից սկսյալ ամբողջականն է լինելու։